Ֆորտունա լոռու մարզային հեռուստաընկերությունը ջերմորեն շնորհավորում է բոլոր փոքրիկներին հունիսի 1-ի երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրվա կապակցությամբ բարի օր, բարի գալուստ մոլոր ակլերատվական։ Եվ այսպես առաջին տեսանյութը Անահիտ Կարապետյանից, նա կխոսի այն անակնկալի մասին, որը մատուցվել է Արցախից լոռի եկած փոքրիկներին։ Հայ փոքրիկը դեռ այս տարիքից, թե ինչ է մաղթում ամբողջ աշխարհի երեխաներին, ի պատասխան նշում է. «Խաղաղություն»։ Իսկ հռոմեական պատերազմն ապրած այս երեխաներն ավելի են գիտակցում խաղաղության գինը։ Նրանց անհոգ մանկության անդորն է խաթարել նենք թշնամին։ Թալիշից Վանաձոր տեղափոխված այս երեխաներին հունիս 1-յան տոնական օրեր կազմակերպել Լոռու մարզպետարանը։ Մարզպետ Արթուր Նալբանդյանի աջակցությամբ փոքրիկների տոնական տրամադրություն ապարգևելու գործում ջանում էին մասնակցում ունենալ նաև Հայաստանի Հանրապետական Կուսակցության Լոռեցի երիտասարդ Madam. Ներգրաված են մոտ 5 ընտանիքներ, որ իրենց մոտ 20 երեխաների հետ միասին։ Իհարկե բավականին դժվար, բայց կարողացանք ինչ-որ շափով նրանց ուրախացնել եւ տեսնել նրանց իսկապես ժպտացող աչքերը։ Երեխաները նախ ցանոթանում են մարզկենտրոնին, շրջում հայքի հրապարակով, որից հետո կարուսելներ, զբոսանք ու բազմաթիվ խաղեր եւ իհարկե հյուրասիրություն։ Երիտասարդներն ամենքերպ ջանում են ուրախացնել ու ապահովել երեխաների հետաքրքիր ժամանցը, իսկ վերջիններս ի պատասխան նախաձեռնության ժպտում են։ Երջանկություն, առողջություն։ Իսկ դու? Խաղաղություն, որ երջանիկ լինեն, առողջ լինեն ու կյանքում էլ վատ օրեր չտեսնեն։ Արդեն շող մանկական կենտրոնում Թալիշեցի երեխաներին սպասում էին Լոռեցի փոքրիկները, առաջին հերթին ծանոթանալներ, հետո ընկերանալը ու արդեն տոնական օրվա համար նախատեսված խաղերն ու ժամանցն են սկսվում։ Եվ որ ամենակարևորն է նաև այս փոքրիկների համար խաղ մանկության հունիս 1-յան օրը հաճելի հիշողություններով արվատավորել։ Եվ որ նախաձեռնության ամենակարևոր նպատակն է այս փոքրիկների համար խաղ մանկության հունիս 1-յան օրը հաճելի հիշողություններ արմատավորել։ Անահիտ Կարապետյան, Արտակ Բրուտյան, Մոլորակ։ Պատակն է այս փոքրիկների համար խաղաղ մանկության հունիս 1-յան օրը հաճելի հիշողություններ արմատավորել։ Անահիտ Կարապետյան, Արտակ Բրուտյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը հիմա տեսանյութ այն մասին, թե ինչպես նշվեց հունիսի 1-ը մարզկենտրոն Վանաձորում։ Մանկությունը կյանքի ամենաերջանիկ ու ամենաանհոգ ժամանակն է, ուր մեծանալով ինչ-որ ժամանակ վերադառնալ ցանկանում են բոլորը։ Իսկ ինչ է պետք երջանիկ ու անհոգ լինելու համար։ Իհարկե տոն ու ուրախություն, խաղեր, փուչիկներ ու զվարճանք։ Այս ամենը եւ ավելին երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրը Վանաձորի հայքի հրապարակում կազմակերպել էին Վանաձորի քաղաքապետարանն ու Ռոստելեկոմը։ Միջոցառումների մեկնարկը տրվեց կեսօրից Մարտաշատ հրապարակում փոքրիկները հնարավորություն ունեցան մասնակցելու տարատեսակ խաղերի, համերգային ծրագրերի, վրցնով նկարելու կտավների, կավճով հատակի վրա, վազվզել, թռչկոտել ու անգամ փուչիկներով կռվել։ Բայց նախ պաշտոնական մասից օրվա հերոսներին ողջույնի խոսք հղեցին Վանաձորի քաղաքապետարանի աշխատակազմի ղեկավարն ու Ռոստելեկոմի գլխավոր տնօրենը։ Բոլոր հնարավոր պայմաններն են փորձում ստեղծել մեր քաղաքում մանուկների համար։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն կազմակերպություններին եւ անհատներին, ովքեր այսօր ձեզ նման հաճելի նվերներ են մատուցում, եւ ուզում եմ ցանկանալ, որ տարվա յուրաքանչյուր օրը ձեզ համար լինի այնպիսին, ինչպիսին հիմա դուք, որի մեջ դուք կաք։ Շնորհակալություն, որ դուք կաք։ Ես ուզում եմ, որ մեր քաղաքը լցվի գեղեցիկ հրաշք երեխաներով։ Կեցեն մեր երեխաները։ Բրավո, ծափահարություններ։ Անձամբ իմ անունից եւ Ռոստելեկոմի ողջ անձնակազմի անունից սրտան շնորհավորում եմ բոլոր երեխաներին երեխաների պաշտպանության միջազգային օրվա արդիվ։ Ռոստելեկոմ միշտ ձեր կողքին է կանգնած եւ մենք ուրախ ենք, որ մեր այս համեստ հաստատությամբ այսօր պարգևելու ենք բոլոր երեխաներին ժպիտներ եւ լավ ուրախ րոպեներ։ Ռոստելեկոմի գլխավոր տնօրեն Հայկ Ֆարամազյանը նշեց, որ միջոցառումների ծրագիրը Վանաձորում իրականացնելու հիմնական պատճառը կազմակերպության հավատարիմ բաժանորդներին հաճելի պահեր ապահովելու ցանկությունն էր, իդեպ անակնկալները շարունակական են լինելու, հավելեց նա։ Վանաձորը մեզ համար շատ կարևոր նշանակություն ունի։ Ռոստելեկոմը գտնվում է Վանաձորում արդեն ավելի քան 4 տարի է։ Առաջին քաղաքներից է, որտեղ մենք սկսել ենք ծառայություն մատուցել։ Մենք վանաձորցիներին համարում ենք մեր հարազատ բաժանորդները եւ երկարատև սալի բաժանորդներ,
եւ նաեւ վերաբերմունքը վանաձորցիների վերաբերմունքը Ռոստելեկոմի նկատմամբ առանձնահատուկ է։ Բոլորը, ինչպես տեսնում եք, շատ են սիրում Ռոստելեկոմը որպես բրենդ, որպես ընկերություն, եւ սոցիալական պատասխանատվության շրջանակներում մենք միշտ աջակցելու ենք քաղաքին, քաղաքի բնակիչներին տարբեր նախագծերում։ Նշեմ նաեւ, որ Ռոստելեկոմը նախապատրաստել է նաեւ հաճելի անակնկալ բոլոր մեր IPTV բաժանորդների համար ողջ հանրապետությունով, եւ այսօրվանից սկսած 10 օրվա ընթացքում բոլոր հեռուստալիքները, որոնք հեռարձակում են մուլտֆիլմեր երեխաների համար, կլինեն բաց ազատ դիտելու համար բոլոր փաթեթների մեր բաժանորդներին։ Հեռախոս Wi-Fi-ի ակտիվացում ընդամենը 8500 դրամ։ Մինչբեմում համերգային ծրագիր էր, մեծերը ծանոթանում էին միջոցառման հովանավոր Ռոստելեկոմի ծառայություններին, հայքի հրապարակի տարբեր մասերում աշխուժություն էր, մի վայրում ցանկացողների դեմքին նկարում էին, մյուսում պարում, մեկ այլ տեղ շտապում թղթին հանձնել ամենանվիրական երազանքները։ Այստեղ երեխաները իրենց երազանքներն են գրում, որը գցում ենք տուփի մեջ, հետո այդ ամբողջը բացենք թողնելու երկինք եւ ծռնելու է։ Այո, անպայման, եթե շատ-շատ հավատան, անպայման կկատարվի։ Դու ինչի մասին ես երազում, ինչ ես գրել թղթի վրա։ Ունենալ շքեղ մեքենա։ Ինչ ես երազում։ Ուզում եմ երազեմ, որ լավ ծմեր պապի եղնի։ Դատաղաս դադեմ գողերին։ Մենք երազում ենք, որ մեր հայրենիք խաղաղ ապրի եւ հաղթահարի։ Ես ուզում եմ դառնալ զինվոր։ Ուզում եմ դառնալ բրդարան։ Որ ի՞նչ անես։ Որ մարտան բրդեմ։ Դասատ։ Անգլերենի։ Բժշկուհի։ Առողջություն, ուրախություն։ Ես շնորհավորում եմ աշխարհի բոլոր երեխաներին, ապրեն նրանք երջանիկ եւ ուրախ։ Աշխարհի ամենամեծ ուրախությունը բալիկներն են, թող իրականանան փոքրիկների երազանքը, դրանով կլինի աշխարհին խաղաղություն, երջանկություն կբերի բոլորին, երեխեքն էլ ուրախ կմեծանան։ Իրենց երազանքների մասին ժպիտով խոսեցին նաև մեծերը, հիշեցին, թե ինչ էին երազում դառնալ ու երազանքներից քանիսն կատարածվեցին։ Կարելի ասել երազանքներից ես հասել եմ։ Ուզում եմ բժիշկ դառնալ ու դառնալ։ Շատ երազանքներ եմ ունեցել փոքր ժամանակ, երևի թե բոլորն էլ կատարենացվել։ Տոնական օրվա միջոցառումը ներառում էր ուրախ երգու պար, մրցույթներ, հյուրասիրություն, ցուցահանդես եւ այլն, իսկ փոքրիկների ուրախ ընկերները, ծաղրածուները, հեքիաթների հերոսներն ու աճպարարները էլ ավելի հեքիաթային դարձրին մանուկների օրը։ Փարիզ գույնը կարմիր թե սպիտակ։ Բայ չի դիվայ։ Մալկոնի մաման կգջղանանա։ Այս մամայա։ Լավ, չվախենաս։ Հիմա փորձի։ Մադրաս քաշում ենք մեր երկու երեք։ Ամենակարևոր մեր գերագույն արժեքներն են մեր երեխաները, որոնց համար մենք ամեն ինչ անում ենք եւ պիտի անենք, որպեսզի նրանք մի վարքան ավել ժպտան, եւ ուզում եմ շնորհավորել նրանց ունիսի մեկի կապակցությամբ։ Աշխարհը ընդունված է որպես երեխաների իրավունքների պաշտպանության օր, բայց մեզ մոտ կարծես այլ տոնի է վերածվել, եւ կարճ մենք անվանում ենք երեխաների տոն, երեխաների օրն է այսօր։ Ես ցանկանում եմ, որ մեր երեխաները միշտ ժպտան, միշտ երջանիկ ապրեն, միշտ շատ-շատ երկար ապրեն մեր երեխաները։ Մենք էլ խոստանում եմ ամեն ինչ անենք, որ ավելի ու ավելի շատ միջոցառումներ ունենան, ավելի ու ավելի վառ գույներով լի օրեր ունենան մեր երեխաները։ Ռոստելեկոմի ու Վանաձորի քաղաքապետարանի համատեղ նախագծի շրջանակներում համերգային ծրագրով հանդես եկան սիրված երգիչ երգչուհիներ ու համույթներ՝ Լիտուշիկը, Արևիկ համույթը, Հասմիկ Կարապետյանը, Արսեն Գրիգորյանը, Սասունցի Դավիթը եւ այլք։
Շատ մեծ տպավորություն է, շնորհավորում եմ բոլոր երեխաներին, հունիսի 1-ի արդիվ շնորհակալ են կազմակերպիչներին, որ մեր երեխաների օրը այսօր դարձրեցին ավելի հետաքրքիր, ուրախ եւ երեխաները մի փոքր կտրվեցին արյօրյայից, նշեցին իրենց տոնը։ Շնորհավորում եմ բոլոր մանուկներին, անհոգ ուրախ մանկություն։ 5 4 3 2 1 Տոնական ծրագիրը եզրափակվեց երազանքների պարկը երկինք բաց թողնելու արարողությամբ ու այն հույսով, որ օրվա հերոսների փոքրիկ բալիկների երազանքները անպայման շուտով կիրականանան։ Գույնզգույն փուչիկներ, պողպջակներ, բարձր երաժշտություն, ուրախ տրամադրություն։ Հայկի հրապարակում տրամադրությունը տոնական է, ամենուր հնչում են շնորհավորանքներ ու բարեմաղթանքներ։ Մենք եւս միանում ենք բոլոր շնորհավորանքներին եւ մաղթում, որ աշխարհի բոլոր մանուկները լինեն առողջ, երջանիկ եւ ունենան անհոգ մանկություն։ Շնորհավոր հունիսի 1, շնորհավոր մանուկների տոն։ Հերմինե Յավորյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Տեղափոխվում ենք Ստեփանավան, այնտեղ եւս տոնական տրամադրության պակաս չի եղել մանրամասները տեսանյութում։ Հունիսի 1-ին Ստեփանավանի բոլոր հատվածներում թևածում էր բարձր տրամադրությունը։ Նախ քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանի կողմից անակնկալի եկան Ստեփանավանում գործող 4 նախադպրոցական ուսումնական հաստատությունների 400 փոքրիկները։ Վերջիններից շնորհավորելու էին եկել քաղաքապետարանի ներկայացուցիչն ու ինքը Արչուկը։ Երեխաները հյուրերին դիմավորում են բարձր տրամադրությամբ։ Ստեփանավանի առաջին մանկապարտեզում նախադպրոցական կրթություն են ստանում ամենաշատ փոքրիկները, այստեղ երեխաները հյուրասիրվեցին սիրելի քաղցրավենիքով անձամբ Արչուկի ձեռքից, ապա վերջինիս հետ սկսեցին պարել եւ ուրախանալ։ Դու համով ոտով թորնիկնես պապիկի, Անուշուկն քուրսերնես գոտատիկի, դու հավերժ պապախով սիրտնես մայրիկի։ Այսօր մեզ համար տոն է, որովհետև երեխաների օրն է, մենք բոլորս շատ ուրախ ենք, որովհետև մեր բոլորս աշխատում ենք հանուն երեխաների բարօրության եւ այսօր ինչպես տեսնում եք, մեր երեխաները խնդության մեջ են։ Ստեփանավանի երկրորդ մանկապարտեզում եւս շնորհիվ քաղաքապետի օրը տոնական էր, այստեղ եւս նույն հերոսը նույն անակնկալով այցելեց ու փոխեց փոքրիկների առօրյան։ Երեխաներն էլ որպես պատասխան երգում են իրենց հյուրերի համար։ Ստեփանավանի երրորդ մանկապարտեզում երեխաներին լրացնել այդպես էլ չհաջողվեց, վերջիններս նախ Արչուկին դիմավորեցին բարձր տրամադրությամբ, ապա անցան ուրախանալու գործին, չնկատելով ինչ է կատարվում շուրջ բոլորը, այստեղ եւս բարձր երաժշտություն, հյուրասիրություն ու տարբեր խաղեր, մի խոսքով իսկական հունիսի 1։ Երեխաները շատ բարձր տրամադրությամբ նշում են միջոցառումը մեր, երկը երեխաներին ցանկանում ենք առողջություն, հաջողություն, անամփ երկինք եւ խաղաղություն ամենակարևորը։ Հերթը 4-րդ մանկապարտեզի փոքրիկներինն է, գրկախառնություններ, երկու բար, փոքրիկները այստեղ եւս ուրախ տրամադրությամբ նշեցին իրենց տոնը։ Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանի ուշադրության կենտրոնում են մշտապես Ստեփանավան քաղաքի նախադպրոցական ուսումնական հաստատությունները։ Նախադպրոցական հաստատությունների փոքրիկների հաջորդ հանդիպման վայրը Ստեփանավանի քաղաքային հրապարակն էր, այստեղ վերջիններիս են միանում նաև այլ փոքրիկներ իրենց ծնողների հետ ու տոնական տրամադրությունը պատրաստ է։ Ստեփանավանի Անդրանիկ Մարկարյանի անվան մշակույթի պալատը այս տարի եւս հանձներ առել կազմակերպել հունիս 1-յան միջոցառումը, որին մասնակցում էին մշակույթի պալատի, արվեստի դպրոցի, անիպարային համույթի եւ երկրորդ դպրոցի սաները։ Thank you.
Միջոցառումը ուղեկցվում էր նաև ցուցահանդես վաճառքով, հրապարակի ողջ երկայնքով ցուցադրված էին Ստեփանավանի մշակույթի պալատի տարբեր խմբակների աշխատանքները։ Բայց սա էլ դեռ ամենը չէ, կավճանկարչություն, խաղեր, պարային ֆլեշմոբ, մի խոսքով այն ամենը, ինչ կարող էր զարմացնել և ուրախացնել փոքրիկներին։ Սիրելի ծնողներ, սիրելի ներկաներ, խնդրանքով հանդես եմ գալիս բոլորի առջև, շատ սիրեք ձեր երեխաներին, անչափ սիրեք ձեր երեխաներին, որովհետև եթե այսօր երեխաները սեր ստանան, շատ տարիներ անց պիտի դառնան սիրող զավակներ։ Օրվա վերջին անակնկալը Արթուրիկի համար էր, նա հաղթող է ճանաչվել Ստեփանավանի քաղաքապետարանի մամուլի ծառայություն Facebook-յան էջում հայտարարված Ստեփանավանցի փոքրիկ մրցույթում, նրան ևս արջուկ այցելե, ցանձնեց նվերը ու վերջիններս մի լավ զվարճացան։ Անակնկալ է սպասվում նաև փոքրիկ Գայանեին, Լևոնին, Մաքսիմին և Վահեին։ Տեսանյութեր նաև Վաչե Մատինյանից, նա էլ կխոսի այլ անակնկալների մասին։ Բանաձորի 30-րդ նախակրթական ուսումնական հաստատությունում երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրը Բանաձորի ավականու անդամ Արտյոմ Գրիգորյանը անակնկալ էր պատրաստել փոքրիկների համար։ Դու աշնանգույների նախշու խաղիկնես, դու ծմեր պապիկի անուշ բալիկնես։ Տույտույիկ ծաղրածուն իր ընկերների հետ միասին եկել էին շնորհավորելու փոքրիկներին իրենց տոնի կապակցությամբ։ Երեխաները մուլթերոսների և ծաղրածուի հետ միասին նշեցին իրենց օրը։ Ողջույն սիրելի փոքրիկներ, շնորհավորում եմ ձեր Սունիսի մեկի կապակցությամբ, մաղթում ձեզ անհոգ մանկություն, երջանկություն և անհամ երկինք, թող ձեր մանկություն կոչվող գնացքը երբեք կանգ չառնի։ Անակնկալներն այսքանով չէին վերջանում, ավականու անդամ Արտյոմ Գրիգորյանի կողմից երեխաներին հյուրասիրվեց քաղցրավենիք, իսկ օրվա հերոսներն իրենց ընկերներին մաղթում են առողջություն և, որ ամենակարևորն է, խաղաղ մանկություն։ Ես սրտե շնորհավորում եմ Հունիսի 1-ը, երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրը։ Այս օրվան ընթարաջ ցանկանում եմ, որ իրենք ունենան անհոգ մանկություն, երջանիկ մանկություն, զերծ չլինեն ծնողական քնքշությունից, բերկրանքից և ունենան անբասիր անցյալ և ապագա։ Երեխաներին մաղթում եմ խաղաղություն, ամենակարևորը խաղաղություն, առողջություն, թող անամբ երկինք լինի։ Մայիս անտոնները մեջ շուքով նշվեց նաև Վանաձորի 19-րդ նախակրթական ուսումնական հաստատությունում։ Այստեղ մանկապարտեզիսաններ իրենց բեմականացումներով, երգով, պարով ու ասմունքով ապացուցում են բոլորին, որ հայ ազգի ապագան հայրենասերների հուսալի ձեռքերում է։ Փոքրիկները միջոցառումը սկսելուց առաջ ներկաների հետ միասին մեկ րոպե լռությամբ հարգեցին սամանին ընկած հայրենիքի պաշտպանների հիշատակը։ Հաստատության տնօրեն Ասիա Հակոբյանը նշեց, որ միջոցառման անցկացման նպատակը մեկն է՝ երեխաների մեջ սերմանել հայրենասիրությունը։ Փոքրիկներն ամեն մի երգով ու բանաստեղծության պապացուցում են, որ ապագայում դառնալու են պիտանի զավակ հայրենիքի համար։ Այսօր որպես դաստիարակություն հայրենասիրությունը առաջնայինն ենք համարում, որովհետև մենք որպես ազգ այսօր ամբողջ աշխարհին ցույց տվեցինք, թե որքան հայրենասեր ենք մենք, իսկ այդ հայրենասիրությունը պատահական չէր։ Սա գալիս է մեր երեխաների մատաղ սերունդի դաստիարակությունից, որ հենց մանկապարտեզից են երեխաները սկսում սիրել։ Ապագա մայրերն ու քաջ զինվորներն էլ իրենց հերթին սամանին կանգնած հերոսներին մաղթում են զգոնություն և խաղաղություն, իսկ երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրվա կապակցությամբ էլ հասակակիցներին ցանկանում են խաղաղ և անհոգ մանկություն։
Ես ցանկանում եմ, որ միշտ խաղաղություն ունենանք, ես կցանկանայի, որ զինվորները խաղաղ ապրեն, երկիրը խաղաղ մնա, անհոգ լինի, ուրախ լինի երկիրը։ Բոլոր մանուկները ապրեն խաղաղ։ Ես ցանկանում եմ աշխարհի խաղաղություն, մեր երկրի զինվորները խաղաղ ապրեն։ Միջոցառումը կազմակերպվել էր ավագ խմբերում, դաստիարակներ Նարա Ասատյան և Արմինե Գևորքյան։ Վաչե Մատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա։ Ցտեսություն։